Բացվեք, թեմա է։ Թեմա չի, ձեր պահվածքն է։ Հա, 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 չկա։ Ձեր համար է թեմա։ Իմ համար։ Բա թեմա չի ձեր համար։ Չգիտեմ, ցանկացած տղայի համար այդ պահվածքը թեմա չի։ Ո՞ր պահվածքը։ Ձեր պահվածքը, հեսա ինչ տեսնում։ Դրեք տեսնենք, էլի։ Լրագրողներին հայհոյում եմ։ Այո, լրագրողներին հայհոյում եք դուք։ Բարի, խնդիր չկա։ Բայց ինձ պայք որ լսվի, էլի։ Հա, սպասեք։ Սպասեք։ Ժողովուրդ, մի հատ էս ինտերնետը։ Գյումրու ընտրությունների կոնտեքստում ես եմ այսօր աստղ, էլի, համար 1։ Չէ, բայց Բայց ի՞նչ կա Գյումրու ընտրությունների հետ կապված։ Լավ է, ՏՊ-ի համար լավ է։ Մի հատ լսեք։ Արդյունքը։ Մի հատ լսեք, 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 լսեք։ Այո, ապա չէ, լսեք, չէ, լսեցրեք մարդկանց։ Մարդիկ պիտի գնահատական տան։ Մարդիկ լսում են, կա, դուք լսեք։ Հա, չէ։ Դուք լսեք, նոր կասկած։ Չէ, չէ, դրեք այդտեղ, չեմ կասկածում։ Լսեք, լսեք։ Չէ, դուք պիտի լսեք ձեր բառապաշարը։ Դուք պիտի լսեք։ Ես իրավունք չունեմ ձեր ձեռին կպնեմ հիմա։ Բայց կպնում եք։ Լսեցի՞ք։ Ես հայհոյում էի։ Բա ինչ էիք անում։ Բայց Բա ինչ էիք անում։ Դու էր արանքը։ Չէ, լուրջ էլի, ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Փողոցում ձեր ընտանիքի անդամների հետ մեկը տենց խոսար, ինչ կանեիք։ Քո ամեն ինչ նորմալ է։ Ձեր հետ ամեն ինչ նորմալ է։ Իմ հետ ոչ։ Ասեմ խի։ Ինչի։ Այսքան, ասեմ, դու ինչ ես խոսում հիմա իմ հետ։ Ես ձեր արարքի մասին եմ խոսում։ Ես լրագրողներին վիրավորել եմ։ Բայց վիրավորանք չի։ Ձեր շրջապատում հայհոյանքը ի՞նչ է, կոմպլիմենտ։ Իմ ընտանիքը ի՞նչ կապ ուներ հետը, որ դու իմ ընտանիքն ես խառնում այդ Բայց կոնտեքստի մի մեջ։ վայրկյան, այդ մարդիկ էլ են, չէ՞, ընտանիքի անդամ։ Այդ մարդիկ, ում դուք հայհոյել եք, ընտանիքի անդամ չէ՞։ Չէ, չէ, մի հատ հանգստացի մի հատ։ Մանդատը վայր եք դուք դնելու ձեր պահվածքի համար։ Դուք մանդատը վայր եք դնելու ձեր պահվածքի համար։ Դե սպասենք, հենց հիմա հրաժարվեք ձեր մանդատից։ Ինչի համար։ Որովհետև բարոյական բոլոր նորմերով և որպես պատգամավոր նաև պարտավոր եք ձեր մանդատը Անի ջան, Պարոն Դավթյան, մի վայրկյան, էլի, ներողություն։ Բարոյականության տեսանկյունից, Անի ջան, հենց հիմա բարոյականության սահմանները դուք եք խախտում, հիմա այդ թվում նաև որպես լրագրող։ Ինչը, որ պահանջում եմ ներողություն խնդրեք իմ գործընկերներից։ Հայհոյելու համար ինչի համար։ Ես դրեցի, դուք լսեցիք։ Ինչ եմ լսել ես։ Դուք լսեցիք ձեր հայհոյանքը։ Հələ մի հատ եք դրեք։ Լավ էլի։ Փոխանակ ներողություն, այդքան Անի ջան, մի հատ հələ, մի հատ մի վայրկյան, էլի խնդրում եմ, հասկացանք։ Բայց հասկանում եք, որ դուք ինձ անհարմար դրության մեջ եք դնում։ Հիմա այսքան կամերայի հանդեպ, թողեք, ես խոսում եմ այս մարդկանց հետ։ Պարոն Ղալումյան, ախր Հիմա եթե ես սխալ կլինեմ, Ինչից եք զարմանում։ Ձեր շրջապատն է, ՔՊ-ն է, ՔՊ-ն է, ՔՊ-ն է, պարոն Ղալումյան, դուք գնացեք, էլի խնդրում եմ ձեզ։ Պարոն Ղալումյանին խոսացեք։ Չէ, դուք պիտի ձեր արարքի համար ներողություն խնդրեք ու ձեր մանդատը դուք վայր եք դնում։ Մի հատ, մի վայրկյան, էլի սպաս, ինչ եք անում, դուք ինչ եք սարքել այստեղ։ Դուք հասկանում եք, դուք ավելի վատ բան եք սարքում, քան թե այս մարդիկ են անում։ Իրանց խաղն եք խաղում հենց հիմա։ Բոլորդ։ Անի ջան, մի հատ էլ ասա։ Մի հատ էլ եմ ասում, նախ ներողություն խնդրեք, պարտավոր եք որպես պատգամավոր առաջին հերթին ներողություն խնդրել, որպես տղա պարտավոր եք ներողություն խնդրել, մանդատն էլ վայր պիտի դնեք։ Մանդատն էլ վայր պիտի դնեք։ Պիտի կողմնորոշվես։ Ասեցի, այդ երեքը միասին պիտի անենք։ Այդ սաղ միանգամից իրար է։ Հա, սաղ միանգամից իրար է։ Այդ հայհոյելը գիտեք, դրա հետևանքները չգիտեք։ 26-ին իշխանություն փոխվել է, այս մանդատս վայր Հա, 26-ին իշխանություն դրա համար եք խմացի։ Խմացի ինչ կապ ունի։ 26-ին իշխանությունը փոխվելու է։ Դրա համար եք խմացի։ Դու ինչ ես խոսում իմ հետ հիմա։ Դուք ասեցիք, դուք Ինչի համար ես խոսում այդքան։ Բա ինչ ասեմ։ Ինչի համար դու այդքան բան անում, ուզում հասկանամ, տրամաբանությունը քո արածը է, ինչ։ Հա, դուք բայց Ուզում համոզված հասկանամ եք, որ 26-ին տրամաբանությունը։ պարտվելու Էդ է եք։ ճշմարտությունը, քո արածի Դրանից եք կոնտեքստում, տխուր, որպես տղա։ դրանից եք տխուր, Մի դրանից եք արա։ տխուր։ Մի րոպե, դուք պատգամավորին հարվածում եք, անձամբ մխելություն եք։ Նա խուլիգանություն ես անում, արդեն լուրջ եմ ասում։ Հա, ինձ բռնել են, Մենք վաղը մի արա, Անի, լուրջ եմ ասում, մի արա։ Լուրջ եմ ասում, մի արա։ Տգեղա, տգեղա, տգեղ։ Երբ որ հայոյում երբ որ հայոյում էին լրագրողների Մի արեք, մեկը մի դուրս է խաղաղ գալիս, Անի, մեկը տգեղ է։ Անի, տգեղ է, Ինչն է պրոստը տգեղ, տգեղ է, ինչն է քո արածը, տգեղ, պրոստը ձեր արածը տգեղ է, տգեղ։ պրոստը տգեղ է քո արածը։ Ինչն է իմ արածը տգեղ, ձեր արածը տգեղ չի, իմ արածը տգեղ է։ Այդքան ուժ գտեք ձեր մեջ, այդքան ուժ գտեք ձեր մեջ, ներողություն խնդրեք ձեր արարքի համար։ Որ արարքի համար։ Դուք պատկերացնում եք, ասում եք 26-ին չեք լինի իշխանության, բա 26-ին չեք լինի իշխանության, փողոց դուրս կգաք ձեր արարքի համար, ձեր արարքի համար ձեր հետ ինչ կանեք։ Ինքը ազգային ժողովում է միշտ կարա իրան մոտ։ Ճանապարհ տվեք, մենակ դուք եք անցնում։ Հիմա դու ավելի վատ, հիմա դու ավելի, հիմա դու ավելի վատ ես։ Հիմա դու ավելի Բայց որ որ դու հիմա ավելի վատ բան ես անում, քան թե ես կարայի անեի։ Անին է պետք, դուք Անին կարա՞ք ասեք Անին գա, ես Իմ իրավունք է, տղամարդու իրավունքն է, լրագրողին չենք է բան շարունակում, դարձնում։ չենք շարունակում, չենք խոսում ոչ մի բան։ Մնում է երկու ֆրոնտով պայքարում։ Անի, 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 մի րոպե։ Անի, մի րոպե։ Ոչ մեկը բան է։ Անի, մի վայրկյան խնդրում եմ, էլի։ Ինգել կնիկ գնանք սա։ Հիմա։ Ոնց մարդը լրագրող է, հարցեր է տալի, վատ եմ պատասխանում։ Ճիշտ եմ պատասխանում, ինչ կապ ունի։ Խմած եմ, խմած չեմ։ Կներես հազար անգամ։ Այ քեզ բան։ Մի հատ հանգստացի, դու էլ գնա այն քո գործին կա։ Որ վիճակում։ Հա, էդ եմ անում իրականում, ես եմ ռեգուլյորովկա անում։ Հա, էդ եմ, լրիվ էդ եմ անում։ Իրեն ներողություն չեք խնդրում։ Ումից։ Լրագրողներից ում հայհոյել եք, հանրությունից ով այդ հայհոյանքները լսել է, քիչ առաջ ստիպված եղանք դնենք, որ դուք էլ լսեք։ Մի հատ էլ։ Կլինի գնաք դուք սաղդ են կոմի վրա։ Կլինի դուք գնաք սաղդ են կոմի վրա։ Մի հատ։ Ընդհանրապես բոլորով։ Ես կորոշեմ ինչ եմ խոսում, ինչ չեմ խոսում։ Հիմա Անի ջան։ նախ ինչու այդքան Ինչ ուժ ես ձեր ուզում մեջ դու չեք ինձան, գտնում, որ ինչ ես- ներողություն խնդրեք։ ինչ ես- Մանդատը վայր կդնեք այս ամենից։ Դու ուզում ես հենց հիմա տամ ձեռդ գնաս։ Մանդատը ինձ պետք չի, բայց մանդատը դուք Ինչ ես ուզում հիմա։ Անկապ բաներ ես անում, հասկանում ես։ Անկապ բաներ ես անում։ Լուրջ անկապ բաներ ես անում։ Ես տեսա Այն կոմի վրա։ Ես իմ Ես եմ պրոբլեմի մեջ եմ լինելու ձեր տրամաբանության։ Ես իմ պրոբլեմի դեմ եմ։ Դու գնացի սաղը տենքոմի վրա։ Սխալ։ Բայց չեք նեղվում ձեր հայհոյանքը նորմալ է։ Ես Բաբա, ես լրագրողին հայհոյում եմ, դուք ես կան, ես 2 ժամ այստեղ խոսում։ Որովհետև դու դրա համար պետք է պատասխան տաս։ Որովհետև Դու կայնենաս պատասխան ես պահանջում։ Այո։ Հիմա ես ինչ-որ ես չեմ արել։ Մե հրաշալի անձնավորություն է, լուրջ եմ ասում։ Մի իսկականից արա։ Մի արեք այդ բաները, լուրջ եմ ասում, հերիք ա։ Պարոն Գաբրիելը ձեզնից սաղից 7-ի գիտի, ով է ոնց, ինչ։ Ընկեր, ասում եմ, մի վայրկյան, խնդրում եմ, ինձ մի սովորացրեք։ Ինձ մի սովորացրեք ձևերը լրագրողների հետ շփվելու։ Ես լրագրողների հետ շփվելու ձևը շատ լավ գիտեմ։ Շատ լավ գիտեմ լրագրողների հետ շփվելու ձևը։ Այս ընտրություններն էլ պրծել է, հասկացանք, որ հիմա սենսացիա ենք պրծել, սենսացիա կաշկանդում եք ինչ վատը։ Չորնի պիար, ոչ պիար։ Ուրիշ նկարելու բան կտեք, էլի։ Փաշինյանն էլ ա տես նկարում։ Չորնի պիար։ Ես որևէ նորմալ ընտրությունների մասին խոսանք, էլի, ես մարդը Շոու ենք էլի տեղով։ Շոու ենք տեղով, շոու ենք։ Անի, մի արա, Անի, մի արա, խնդրում եմ, էլի, իշքան արեցինք հերիք ա այսօր, էլի։ Խնդրում եմ քեզ, ընկերական պրոստը, իշքան արեցինք հերիք ա։ Ես քեզ պաստվեցի, դու ինձ պաստվեցիր, բայց մի երկարացրա էլ։ Պրծանք։ Իշքան արեցին հերիք ա։ Բայց հետաքրքիր պաստվեցիք, որ 26 թվականին Պաս եմ, չեք պաս եմ տալու Շատ քեզ միշտ, շատ շատ քեզ միշտ հետաքրքիր պիտի պասվել։ պաս տամ։ Շատ Այդ հետաքրքիր սրտի հողությունը 26-ին է։ Անի, որ 26-ին չեք անցնելու, շատ Ինձ հետաքրքիր գիտես, պասվել։ ինձ ճանաչում ես, չէ՞։ Խնդրում եմ քեզ, հերիք ա, էլի։ Պրծանք, всё։